որովհետև այդ ճանապարհի ավերակ վիճակը ըստ էության շատ լուրջ խոչընդոտ էր զբոսաշրջության համար, մանավանդ որ M6 մայրուղին էլ գտնվում էր եւ հիմա էլ գտնվում է շինարարության փուլում, չնայած սրան առաջին 10 ամիսների տվյալներով մենք 8.8% զբոսաշրջության աճենք ունեցել 2018 թվականին։ Եվ մենք այս ճանապարհի շինարարությունը շարունակելու ենք, եւ ճանապարհը ոչ միայն այս հատվածից, այլեւ Ալավերդու կողմից միջև Բագրատաշեն, մյուս տարի էլ շինարարությունը կշարունակվի, եւ երկու Վրաստանը մեզ կապող երկու ճանապարհները պիտի առաջիկա 1 տարի ու կեսվա ընթացքում լինեն փայլուն վիճակում։ Եվ սա էականորեն կխթանի զբոսաշրջությունը, եւ համոզված եղեք էականորեն կխթանի նաեւ փոքր եւ միջին բիզնեսը նոյեմբերանում, նաեւ Ալավերդիում, նաեւ Վանաձորում եւ նաեւ ճանապարհի երկայնքով ընկած գյուղերում։ Հաջորդ որոշումը, որ մենք կայացնում ենք, ես բոլոր տեղերում ասում եմ, ձեզ եմ ուզում տեղյակ պահել, որ մյուս տարի ես չգիտեմ հարկային օրենսգիրքը քաղաքական իրավիճակի բերումով երբ կհասցնենք ընդունել, միկրոբիզնեսը ամբողջությամբ կազատվի հարկերից, այսինքն այդ բիզնեսը, որը տարեկան մինչև 20 կամ 24 միլիոն դրամ շրջանառություն ունի նոյեմբերյան քաղաքում, տարածաշրջանում, Երևանից դուրս ըստ էության գրեթե ամենուր կազատվի բոլոր տեսակի հարկերից, եւ նաեւ անհատ տաքսու վարորդները կազատվեն լիցենզիոն վճարներից։ Եվ մենք սա անում ենք մեր երկրում աշխատանքը խրախուսելու համար։ Հաջորդ կարևոր որոշումը կապված էր աշնանացանը սուբսիդավորելու որոշման հետ։ Դուք գիտեք, որ Սամանամերձ մարզում, Տավուշի մարզում մենք որոշում կայացրինք, որպեսզի աշնանացանի ամեն հեկտարի համար 60,000 դրամով 60,000 դրամ սուբսիդիա տրամադրենք, եւ ես ուրախ եմ, որ մոտավորապես 4-5,000 սեփականատեր, հողատեր օգտվել է այդ հնարավորությունից։ Հաջորդ կարևոր որոշումը, որ մենք կայացրինք, որը էական ազդեցություն պետք է ունենար նոյեմբերյանի տարածաշրջանի հատկապես մարդկանց սոցիալական վիճակի վրա, դա երբ որ մեկ անգամ սահմանից ներկրվող հնարավոր ապրանքների չափականակները մենք ավելացրեցինք, ըստ էության կրկնապատկեցինք, եռապատկեցինք։ Եվ մարդիկ, երբ որ ես նախկինում քննադատել եմ, երբ որ մարդիկ հնարավորություն չեն ունենում իրենց մուրաբայի համար օրինակ շաքարավազ ներկրել, հիմա այդ բոլոր արգելքները վերացված են։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ անկեղծ լինել եւ ահազանգեր եմ ստանում, այդ հնարավորությունը ինքը ըստ էության ոչ թե կոմերցիոն նպատակներով, այսինքն դա չի վերաբերվում վաճառքի համար ներկրվող ապրանքներին, դա վերաբերվում է այն ապրանքներին, որոնք մարդիկ ներկրում են, բերում են իրենց օգտագործման համար, այսինքն չվերավաճառելու նպատակով։ Բայց ես ահազանգեր եմ ստանում նաև մաքսային մարմիններից, որ կա այդ հնարավորությունը չարաշահելու միտո։ Ժողովուրդ ջան, տեսեք, հեղափոխությունը, մենք երբ որ ասում ենք առաջին հերթին վարքի փոփոխությունը, սա շատ կարևոր հանգամանք է։ Տեսեք, մենք ստեղծում ենք հնարավորություն, որ մարդկանց սոցիալական բեռը թեթևանա, բայց շատ վատ կլինի, եթե պարզվի, որ այդ հնարավորությունը չարաշահվում է։ Եթե այդ հնարավորությունը չարաշահվում է, նշանակում է մենք նորից պետքա ստիպված լինենք արդեն այդ չարաշահումների դեմ պայքարել, եւ արդյունքում կստացվի, որ մենք մի X պահի կկանգնենք այդ հնարավորությունը նորից սահմանափակելու վտանգի առաջ։ Սա շատ կարևոր նրբություն է, մենք ընդհանրապես նոր Հայաստանում մարդու վարքի փոփոխությունը շատ կարևոր բան է։ Եվ ես իմ կոչնա ձեզ, որ դուք ինքներդ դա վերահսկեք, պետք չի չարաշահել այդ հնարավորությունը մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետություն ապրանքներ ներկրելու համար։ Որովհետև մաքսանենք ճանապարհով ապրանք ներկրողը ըստ էության ի՞նչ է անում, ինքը գողանում է մեզանից, ձեզանից, մեր երկրից, որովհետև ապրանք ներկրողը պետք է վճարի մաքսատուրք։
որից պետքա ֆինանսավորվի մեր բանակը, որից պետքա գոյանան մեր բյուջեի միջոցները, որից պետքա ավելանան թոշակները եւ աշխատավարձերը։ Բա մենք պայքարում ենք կոռուպցիայի դեմ, չէ՞։ Կոռուպցիան ինչ ենք վտանգավոր համարում։ Որովհետեւ կոռուպացված չինովնիկը գողանում է մեզ բոլորից պատկանողը։ Բանաո որ մաքսանենք ապրանքա ներկրում, նա էլա գողանում մեր բոլորիս պատկանող գումարը, մեր երկրի ազգային հարստությունը, մեր պոտենցիալ թոշակները։ Չէ, ուզում ենք, չէ՞, որ թոշակները բարձանա։ Բա որ տեսնում ենք, որ մեկը իր խանութում մաքսանենք ապրանքա վաճառում, ինչա թե 10 կամ 20 դրամով էժանա, գնում ենք առնում ենք, մի հատ էուսին թփթփցնում ենք, աչքով ենք տալիս, ասում ենք մալադեց, որ տեն շուստրի տղա ես, որ կարեցար առնես։ Մի հատ են ճանապարհի եզրի բուտքին կամ բռնեն, դուս կգան ճանապարհն էլ կփակեն, ճիշտ է։ Բա վարքի փոփոխությունը էտ է։ Բա եթե մենք ուրիշներից պահանջում ենք, որ չգողանան, մենք էլ պետք է չգողանան։ Եթե մենք ոստիկանությունից պահանջում ենք, որ հանցագործությունները բացահայտեն, մենք էլ հանցագործություն տեսնելիս պետք է աչք չփակենք։ Հեղափոխություն է դա, բա երբ որ ասում ենք, որ հեղափոխությունը առաջին հերթում մարդկանց մտքում է տեղի ունենում, հենց այս նկատի ունենք։ Բա մենք ուզում ենք նոր Հայաստանում հին ձևերով ապրենք, չի լինի այդպիսի բան, կկորցնենք մենք այս հնարավորությունը։ Եվ ես ուզում եմ, որ տեսեք, այդ ճանապարհները, որ կառուցում ենք, մենք միջև Բագրատաշենի անցակետը ճանապարհները կառուցելու ենք։ Եվ դա խթանելու է փոքր եւ միջին բիզնեսը, տուրիստների հոսքա լինելու։ Եվ շատ ճիշտ կլինի, որ կոնկրետ նոյեմբերյան քաղաքը Ալավերդին, ընդհանրապես Լորվա եւ Տավուշի մարզերը շատ պատրաստ լինեն այդ իրադարձությանը, որպեսզի մենք կարողանանք այդ զբոսաշրջիկներին այնպես ընդունել, որ նրանք գնան իրենց ընկերներին էլ խորհուրդ տան, ասեն եկեք։ Ինչպիսին է սպասարկման մակարդակը մեր երկրում։ Մենք հիմա էլի գուցե որոշ գործարարների համար ոչ այդքան հաճելի կամ ընդհանուր առմամբ անհրաժեշտ որոշումներ են կայացնելու, մենք պիտի օրենքը պահանջում աստեյության, որ բոլոր գազալցակայաններում օրինակ լինեն հանրությանը հասանելի զուգարաններ, օրինակ դա զբոսաշրջության համար շատ կարևոր թեմա է։ Այսօր այդ գազալցակայանները, նայում ես, միլիոններ են աշխատում, հələ այս վերջին շրջանում բացահայտումներ էլ որտեղ է, այնտեղ են ունեցել։ Ընդ որում այդ գազալցակայանների մեծ մասը, կամ մեծ մասը չէ, մի շատ լուրջ մաս, շատ էական չարաշահումներ է թույլ տվել, ստվերային մեծ շրջանառություն է ունեցել։ Բա ալարել են 2 կոպեկ ավել փող ծախսեն, որ պատշաճ մակարդակի գոնե այդ լվացարանները եւ այնը կառուցեն։ Ես ա մտածողության փոփոխությունը, որ մարդը իր գրպանի համար միլիոններ է աշխատում, բայց զլանում է հանրային շահի համար 2 կոպեկ ավել ծախսի։ Հլա մի հատ եկեք գնանք նայենք այդ գազալցակայանների լվացարանները, զուգարանները ինչ վիճակում են։ Բա այնպիսի տպավորություն է, որ մի բան էլ այդ գազալցակայանների տերերին պետք է օգնություն տանք, բա ամոթ չի։ Եվ մենք ասում ենք, այո, այդ բոլոր գազալցակայաններում պետք է միջազգային օթանավակայանի ստանդարտի զուգարաններ կառուցեք։ Եվ այսօրվանից ասում ենք դա։ Այսօրվանից սկսեք կառուցել, որովհետև դա նաև օրենքի պահանջը։ Դա նաև ձեր պարտավորությունն է հանրության առաջ։ Ես տեսնում եմ, որ եւ նույնիսկ եթե չտեսնեի այս պլակատները, գիտեմ, որ այսօր ամենակարևոր եւ ամենաշատ հուզող հարցերից մեկը մեր Կարեն Ղազարյանի հետ կապված խնդիրն է։ Եվ ես այս թեմային մի քանի անգամ անդրադարձել եմ, վերջին ասուլիսում էլ եմ անդրադարձել, եւ գիտեք, որ կինս էլ 2 անգամ այցելել է Ղազարյանների ընտանիքին, այսօր ես քաղաքապետարանում այստեղ պիտի հանդիպեմ նաեւ ծնողների հետ, եւ գիտեմ, հասկանում եմ ձեր բոլոր զգացմունքները։ Նախ դրա հետ կապված մի էսպիսի շեշտադրում կա։ Ես գիտեմ, որ մարդիկ, հատկապես բարեկամավանի մեր ժողովուրդը, մտավախություններ ունեն, հարցեր ունեն կապված սահմանի պաշտպանության մակարդակի հետ։
քանի որ այդ հարցը ես մտա մարզ եւ եւս մեկ անգամ ըստ էության իմ ականջին հասավ, ես անպայման մեր զինված ուժերի ներկայացուցիչների հետ եւս մեկ անգամ այդ հարցը կքննարկեմ եւ առավել ուշադրությամբ կքննարկեմ, եթե անհրաժեշտություն լինի հավելյալ միջոցներ ձեռնարկել, միանշանակ այդ հավելյալ միջոցները կձեռնարկենք։ Կարեն Ղազարյանի հետ կապված խնդիրը, ժողովուրդ, դա պարզ խնդիր չի։ Ինչու պարզ խնդիր չի։ Դուք գիտեք, որ Ադրբեջանը ըստ էության այդպես կիսապաշտոնական առաջարկը արել, ասելա, որ հայկական կողմում ընդ որում Արցախի հանրապետությունում կա 3 ադրբեջանցի եւ Ադրբեջանի կողմում կա 3 հայ։ Նա առաջարկելա, որ բոլորին բոլորի հետ փոխանակենք։ Թվում է, թե շատ պարզ իրավիճակ է, ինչ ա եղել, որ շատ նորմալ հումանիտար մարդասիրական առաջարկ է, եւ ինչու պետք է մենք հրաժարվենք այդ առաջարկից։ Իրականում ամեն ինչ այդքան պարզ չի, որովհետեւ Արցախի հանրապետությունում Ադրբեջանի 2 քաղաքացի դատապարտված են, մեկը 20 տարվա ազատազարկման, մյուսը ծմա բանտարկության, որովհետև նրանք Արցախի հանրապետության 2 քաղաքացիներ են սպանել, ընդ որում մի 15 տարեկան տղա իրենց տան մեջ։ Եվ այստեղ հարցը հետևյալն է. Իսկ այդ սպանված քաղաքացիների ընտանիքները կհամաձայնվեն, որ ոչրագործներին մենք վերադարձնենք Ադրբեջանին։ Մենք չէ, Արցախի հանրապետությունը, կհամաձայնվեն նրանք։ Կամ երկրորդը, դուք տեսաք, թե երբ որ Գուրգեն Մարկարյանին կացնահարած Ռամիլ Սաֆարով վերադարձվեց Ադրբեջան, նրանից ազգային հերոսի կերպար ստեղծեցին ադրբեջանցիները։ Եվ պարզա, որ 2 ոչրագործներին, եթե նույնիսկ Արցախի հանրապետությունը համաձայնվի վերադարձնել, նրանք այդ ոչրագործներից նոր Ռամիլ Սաֆարովներ են կերտելու։ Մենք ուզում ենք այդպիսի բան։ Այսինքն մենք ուզում ենք, որ այնպիսի ուղեր ցղենք, որ այ հանգիստ մտեք եւ հայերին սպանեք, եւ դրա համար ձեզ ոչ մի բան չի լինի, 2 տարի կնստեք, հետո ձեզ կվերադարձնեն, կդառնաք ազգային հերոս։ Սրա քաղաքական եւ գործնական հետևանքները մենք պատրաստ ենք կրել եւ ուզում ենք կրել։ Եվ ուզում եմ հստակ ասել, որ տեսեք ինչ տեղի ունեցա, օրինակ Թուրքիայի կողմից մի պատանի տղա շփոթվել էր եւ անցել էր սահմանը։ Եվ մենք ուղղակի առանց նախապայմանների, առանց որևէ նախապայման, այդ տղայի հայրը եկավ, այդ տղային տվեցինք իր հորը, գնաց իրանց երկիր։ Որովհետեւ մենք, այո, այդպիսի երկիր ենք, մենք Ադրբեջանի նման չենք, որ հիմա Կարենին իրանք փորձում են ներկայացնել որպես դիվերսանտ։ Մենք բոլորս գիտենք, չէ՞, որ դա կատարյալ սուտ է։ Եվ այո, տրամաբանությունը եւ տրամաբանականը կլներ, որ Կարենին ուղղակի վերադարձնեին։ Ես գիտեմ, որ այդպիսի վարկած կա, որ Կարենը ոչ թե իրականում շփոթվելա կամ մոլորվելա, այլ մտել են եւ նրան առևանգել են իրենց տնից։ Այս վարկածը նույնպես պետք է ամենայն մանրամասնությամբ հետաքննվի, չնայած այս պահին մեր ունեցած տվյալները ոնց որ թե դրա ապացույցները չկան, բայց եթե այսպիսի ապացույցներ լինեն, դա մեր դիրքերը իհարկե բանակցային գործընթացում առավել կուժեղացնի։ Դուք գիտեք, որ մենք Դուշանբեից հետո Ադրբեջանի նախագահի հետ կոմունիկացիայի ալիք ունենք, եւ մենք այդ ալիքով նույնպես Կարենի հարցով զբաղվել ենք եւ զբաղվում ենք եւ առաջարկում ենք, ասում ենք, մեր կամ դուք առևանգել եք կամ մոլորվելա, այսինքն այսքան բան չենք անում, մենք առաջարկում ենք, այդ խոսակցությունը շարունակում ենք, որպեսզի վերադարձնեն, բայց դրանք հրաժարվում են դա անել, ասում են մենք համաձայն ենք 3-ը 3-ի, բոլորը բոլորի հետ։ Եվ էլ եմ ասում, սա ամենևին էլ պարզ հարց չի։ Երբ որ դուք այդ ձեր ձեռքերին պահել եք, վերադարձեք մեր Կարենին, Կարենը նաև մերն է, հանկարծ այնպիսի տպավորություն չստեղծվի, թե Կարենը
այս հարթակում կանգնածներինը չի։ Եվ մենք, ես անկեղծ բաց ասեցի այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, եւ մենք իհարկե դիվանագիտական բոլոր ջանքերը կշարունակենք գործադրել, որպեսզի այդ հարցը կարողանանք լուծել։ Դա իրականում այդ Ադրբեջաննա, որ դա դարձնում է աշխարհքաղաքական կամ միջազգային կամ միջպետական հարց։ Դա պարզ հումանիտար հարց է, եւ ինչպես մենք Թուրքիայի քաղաքացուն ուղղակի առանց որևէ պայմանների վերադարձրինք, այո, Ադրբեջանը պարտավոր է Կարեն Ղազարյանին վերադարձնել, որովհետեւ դա հուշում է մարդկային ամենապարզ եւ ամենապրիմիտիվ տրամաբանությունը, եւ մենք այս հարցը ավելի ու ավելի բարձր կբարձրացնենք միջազգային ատյաններում, մեր բոլոր միջազգային շփումներում, այդ թվում նաեւ երկկողմ շփումներում։ Ես գիտեմ, որ շատ կարևոր եւ հետաքրքիր հարցը, կարևոր հարցը Բերթավան ճանապարհ։ Բերթավանի ճանապարհի կառուցումը եւ 2019 թվականի բյուջեում նույնպես այդ հարցը ընդգրկված է եւ անպայման իր լուծումը կստանա։ Իսկ ընդհանուր առմամբ, ժողովուրդ ջան, մենք այսօր ինչ ենք ձեզնից վստահության քվե ուզում։ Մեր նպատակը մեկն է։ Ինչպես մենք Հայաստանում իրականացրել ենք քաղաքական հեղափոխություն։ Իմիջալոց Լորվա մարզի մի քանի գյուղ կար, ասում են հեղափոխությունը մեզ մոտ չի ասել։ Ես հույս ունեմ գոնե նոյեմբերյան հեղափոխությունը հասելա։ Հասելա թե չի ասել, ժողովուրդ։ Եվ ընդհանրապես պետք է բացառել։ Տեսեք, ես այսօր ճանապարհին գալիս եմ Եվ շատ զարմացա, որ Լորվա մարզի 1-2 գյուղերում լսեցի այնպիսի արտահայտություն, ինչպիսի վախի մթնոլորտ։ Դա ի՞նչ է։ Այդպիսի բան Հայաստանի Հանրապետությունում դեռ կա։ Ես հույս ունեմ, որ այս բառը մենք կմոռանանք։ Ես հույս ունեմ, որ դուք բոլորդ շատ հստակ գիտեք, որ այո, մենք ձեզնից վստահության քվե ենք ակնկալում, խնդրում ենք ձեզնից, որ վստահության քվե տաք մեզ։ Բայց ես անկեղծ ասած հույս ունեմ, որ այդ քվեն մեր կառավարության հետակա գործունեությունը, ոչ միայն հույս ունեմ, որ ձեր ընկալում է այդպիսին, որ դա առաջին հերթին պետք է Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին։ Որովհետև եթե պարզվի, որ օրինակ ինձ ավելի շատ է անհրաժեշտ, որ ես լինեմ Հայաստանի Հանրապետության վարչապետ, քան թե ձեզ, դա ինձ համար կլինի, ես այդ պայմաններում բնականաբար չեմ լինի երբեք վարչապետ, որովհետև ես վարչապետ եմ այնքան, մինչև դուք դա ուզում եք։ Եվ այս ընթացքում կարող եմ մի բան երաշխավորել, որ ինչքան վարչապետ եմ եւ նույնիսկ դրանից առաջ էլ, դրանից հետո էլ, ես անմնացոր ծառայել եմ Հայաստանի Հանրապետության շահերին ու նրա ժողովրդի շահերին։ Եվ գուցե նաեւ հույս ունեմ, դա է նաեւ պատճառը եղել, որ ես հեղափոխության օրերին կարողացել եմ կամ այդպես է ստացվել եւ դարձել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի ժողովրդական թեկնածու։ Եվ ես հույս ունեմ, որ այս ընտրություններում նույնպես ինձ կհաջողվի լինել Հայաստանի Հանրապետության վարչապետի ժողովրդական թեկնածու, որովհետև դա է ամենակարևորը, ինձ համար ամենակարևորը ձեր վստահությունն է։ Ժողովուրդ, մենք կարող ենք եւ մենք կանենք տնտեսական հեղափոխություն, բայց ես էլի ուզում եմ ասել, որ տնտեսական հեղափոխության մեր մեթոդը նույնն է, ինչ որ քաղաքական հեղափոխության։ Քաղաքական հեղափոխություն երկար տարիներ մարդիկ ինձ փողոցներում բռնում են, ասում են, ինչի՞ չես հեղափոխություն անում, ինչի՞ չես իշխանափոխություն անում։ Ես նրանց ասում եմ, առանց ձեզ ես դա չեմ կարող անել, ոչ մեկ չի կարող անել։ Եվ հեղափոխությունը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ Հայաստանի քաղաքացիները որոշեցին, որ իրենք պետք է դա անեն, զգացին, որ իրենք դա կարող են անել։ Հիմա նոր փուլ է մտնում Հայաստանը տնտեսական հեղափոխության, եւ այդ տնտեսական հեղափոխությունը նույն կերպ կարող է տեղի ունենալ, եթե ձեզնից յուրաքանչյուրը մասնակցի դրան։ Տեսեք,
մենք շատ երկար քննարկվում է, թե ինչ անվան ներքո պետք է մասնակցենք այս խորհրդարանական ընտրություններին, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, թե իմ քայլը դաշինք։ Ի վերջո մենք որոշեցինք, որ պետք է հանդես գանք իմ քայլը դաշինք անունով։ Հենց այդ սիմվոլը դրա հիմքում դնելով, որովհետև հնարավոր չէ փոփոխությունը բերել, եթե մեզնից յուրաքանչյուրը իր քայլը չի անում։ Պարզ է, դրա համար ամենամեծ պատասխանատվությունը մերն է, ամենամեծ պատասխանատվությունը անձամբ իմ պատասխանատվությունն է։ Բայց յուրաքանչյուրը իր քայլը պետք է անի։ Եվ այսօր ընդ որում քայլ ասելով մենք ոչ չենք հասկանում, եսի մեծ բաներ։ Ես ամբողջ հանրապետությունով պատտվում եմ ու երբ որ մեքենայի պատուհանից նայում եմ, ամենաշատը տեսնում եմ աղբ։ Անընդհատ աղբ, ճանապարհների եզրին աղբ։ Ո՞վ այդ աղբը գցե, հո նախորդ կոռումպացված իշխանությունը չգցե, մենք ենք գցել։ Դա քայլ, երբ որ մենք այդ գործելակերպից հրաժարվում ենք, այդ աղբը չենք շպրտում մեքենայի պատուհանից դուրս։ Կարող է թվա պրիմիտիվ բան է, բայց մտածողության փոփոխության արդյունք է։ Երբ որ մենք աղբը շպրտում ենք, դա մտածողություն է, երբ որ չենք շպրտում, դա այդ մտածողության փոփոխությունն է։ Եվ հեղափոխությունը առաջին հերթին մտածողության փոփոխությունն է։ Էլի եմ ասում, երբ որ մարդը կառավարության տված հնարավորությունը, որ գնացեք ձեր ընտանիքի նոր տարվա համար, եթե կա ավելի էժան ապրանք, գնացեք գնեք վերեք, այդ հնարավորությունը օգտագործվում է նպատակային, թե օրը 50 անգամ մտնում է սադախլո դուրս է գալիս։ Բայց հնարավորությունը, որտեղ հեղափոխությունը արել ենք կոռուպցիայից ազատվելու, հիմա հեղափոխությունը արել ենք, որ մաքսանենգությունը խթանենք, է հասկանալի է 1 2 3 4, հասկանալի է, որ ես անձամբ չեմ կարող թույլ տալ այդպիսի բան, որովհետև դա նշանակում է վստահության չարաշահում։ Երբ որ այդ որոշումը կայացրել ենք, մենք ասել ենք, սա նոր Հայաստանն է, որտեղ նոր քաղաքացի է ապրում։ Մենք վստահել ենք մարդուն, մենք վստահել ենք ձեզ, դուք էլ վստահել եք մեզ, եւ չի կարելի այդ վստահությունը սարքել 1000 դրամ, 3000 դրամ, 5000 դրամ, որովհետեւ այդ վստահությունը շատ ավելի թանկ արժի, քան 1000 դրամը, քան 10000 դրամը, քան նույնիսկ 100000 դրամը։ Ես անոր Հայաստանը ժողովուրդ, եւ մենք այսպես պետք է առաջնորդվենք, եւ այսպես առաջնորդել դեպքում մենք իսկապես կունենանք հզոր, ազատ եւ երջանիկ երկիր։ Եվ այս վստահությունն է ամենակարևորը, եւ մենք եկել ենք ձեր վստահության հետևից եւ ասելու, որ ձեր վստահությունից ավելի թանկ բան մենք չունենք, երբեք չենք ունեցել եւ երբեք չենք ունենալու։ Եվ խնդրում եմ, դուք էլ տրամադրվեք այդպես, դուք էլ թանկ գնահատեք այն վստահությունը, որ մենք ունենք ձեր նկատմամբ։ Եվ այդ վստահության հենքի վրա է, որ մենք պետք է հզոր, ազատ, երջանիկ Հայաստան կառուցենք։ Հիմա ես ուզում եմ խոսեմ քվեարկության կարգի մասին եւ ընտրության քաղաքական իմաստի մասին։ Ժորժ ջան, ուրեմն այս ընտրությունը, երկակի ընտրությունը, այո, սա կոչվում է ազգային ժողովի արտահերտ ընտրություններ։ Ընդ որում, ես ուզում եմ արձանագրենք, որ այն նոյեմբերին ինչ էինք մենք ասում։ Նոյեմբերին եմ դրա համար ասում։ Այդ անեկդոտը գիտեք, որ ասում չեմ, մեկը խմած ալում, շատ ինչ որ ծնունդ ալում, քեֆ անում, հաջորդ առավոտ վերակենում, գլուխ խառնված էլի արա, ասում չեմ հիշում, նոյեմբերին պետք է գնայի հոկտեմբերյան, թե հոկտեմբերին նոյեմբերյան։ Իմ ես նոյեմբերին եմ ասում։ Մայիսին մենք ինչ ենք ասում։ Ասում ենք Սերժ Սարգսյանի հրաժարական, ժողովրդի տեխնացուի ընտրություն որպես վարչապետ եւ արտահերտ խորհրդանական ընտրություններ։ Ըստ էության, որ ասում ենք կառավարությունը ինչ է արել, ո՞նց է արել, ըստ էության կառավարությունը իր ողջ քաղաքական օրակարգը, իր ողջ քաղաքական պարտավորությունը ձեր առաջ կատարել է։ Այդ ընթացքում հասցրել է տասնյակ այլ բաներ անի։ Օրինակ այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա քաղբանտարկյալ։ Դա մի հարց էր, որ երկար տարիներ Հայաստանում չէր կարողա, չէր լուծվում։
Հայաստանում կոռուպցիայի դեմ աննախադեպ ծավալի պայքար է սկսվել։ Ասվեց արդեն, մենք համայնքների սուբվենցիոն ծրագրերը պատրաստ ենք 10 միլիարդ սուբվենցիոն ծրագիրը ավելացնել, եւ մենք համայնքներում լրջագույն գումարներ ենք ծախսել։ Մենք հուլիսի 1-ից արդեն 206,000 մարդու աշխատավարձ ենք բարձրացրել։ 2019 թվականից մենք 85,000 մարդու թոշակ ենք բարձրացնում։ Հարկային օրենսգրքի փոփոխությունների արդյունքում մոտավորապես 150,000 դրամ 150,000 մարդու աշխատավարձ բարձրանալու է, եւ մինչեւ 2023 թվականը մենք բոլորի աշխատավարձը բարձրացնում ենք միայն եկամտային հարկի փոփոխության արդյունքում առանց բացառության բոլոր աշխատող մարդկանց աշխատավարձը բարձրանում է։ Պետական կառավարման համակարգում մենք օպտիմալացման արդյունքում այսօր արդեն աշխատավարձերի բարձրացումը տեղի ունենում։ Բայց մենք ոչ թե ասում ենք փողը դնենք աշխատող չաշխատող բոլորի աշխատավարձը բարձրացնենք, այլ ասում ենք աշխատավարձի բարձրացումը պետքա տեղի ունենա հասցեական։ Ինչու պիտի դուք բոլորդ վճարեք այն մարդկանց համար, ում գործը տարիներով օֆիսում նստելնա, կոֆե խմելը, կոֆեի բաժակ նայելը։ Այդպիսի մարդիկ պետական կառավարման համակարգում պետքա չլինեն, որովհետև նրանք ապրում են ձեր բոլորի տված միջոցների հաշվին։ Մենք Հայաստանից վերացրել ենք տնտեսական մենաշնորները, մենք Հայաստանից վերացրել ենք վախի մթնոլորտը։ Հայաստանում 3 ամսվա ընթացքում 37,000 աշխատատեղ ստվերից դուրս է եկել եկել սպիտակ դաշտ։ Ի վերջո ամենամեծ սիմվոլիկ փոփոխությունները այսօր Բաղրամյան 19-ի եւ Բաղրամյան 26-ի դռները բաց են ժողովրդի առաջ։ Եվ արտահերթ խորհրդանական ընտրություններով ամբողջ իշխանությունը վերադարձված է ձեր ժողովուրդ։ Ես ուզում եմ, որ բոլորը այս պատմական պահը հասկանան։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ձեզ 100%-ով, առանց որևէ չափազանցության։ Ուրիշ բան, ձեզնի յուրաքանչյուրը ուզում է այդ իշխանությունը ունենա, թե չի ուզում։ Որևէտեւ հա ընտրություններ են, ես չեմ բացառում, որ կլինեն ինչ որ, չգիտեմ, հիմնարկներ, ինչ որ մարդիկ, ովքեր ձեզ այն հին իմաստով կասեն, թե դուք ում ընտրեք։ Բայց դուք ազատ եք եւ ինքնիշխան։ Ես ասում եմ, այո, քարոշչությունը, քարոշության ընթացքում մենք էլ ենք բոլորն են հորդորում են կոչ են անում, որ իրենց ընտրենք, բայց այդ է խնդիրը։ Դուք ձեր ընտրությունը կատարում եք որպես ինքնիշխան քաղաքացի, թե ինչ որ մեկի ենթակա կամ ինչ որ մեկից ունեցած վախի արդյունքում։ Մենք ձեզ ազատել ենք բոլոր վախերից։ Դուք այսօր որևէ մեկից վախենալու անհրաժեշտություն չունեք։ Բայց մարդկա վախը իր համար կենսապկերպ ապրելու ձև է, ի՞նչ անենք մենք։ Մենք այդ մարդու մտքի մեջ նաև փորձում ենք մտնել։ Բայց եթե մարդը չի ուզում ազատություն, զորով իրան ազատություն տալ մենք չենք կարող։ Մենք տվել ենք այդ ազատությունը մաչելի այսօր բոլորի համար։ Որևէ մեկը չի կարող որևէ մեկին սպառնալ, թե դու սրանք չընտրես, գործից կհանենք, կանենք։ Դուք բացարձակ ազատ ինքնիշխան քաղաքացի եք, եւ դուք կարող ենք այսօր բարձրագույն իշխանության, եւ ձեզնից ամեն մեկը իր մեկ քվեով կրելու է այդ իշխանության պատասխանատվությունը, կայացնելու է որոշումը, եւ մենք հույս ունենք, որ դուք պատրաստ եք այդ պատասխանատվությունը կրել եւ ստանձնել ձեր ընտրության պատասխանատվությունը։ Եվ ես ուզում եմ ձեզ հստակ ասել, որ այո, այս ընտրությունները կարևոր են նրանով, որ նաև Հայաստանը 20 տարի թալանած քաղաքական ուժին դուք պետք է նետեք պատմության աղբանոցը ձեր ընտրությամբ։ Հիմա, երբ որ մտնեք ընտրական տեղամաս, դες ծալու են 11 քվեաթերթիկ ժողովուրդ, ամեն մեկի վրա գրածա թիվ։ Մեր քվեաթերթիկը համար 4 քվեաթերթիկն է, եւ դուք այս ընտրություններում ընտրում եք ոչ միայն ազգային ժողով, այլև ընտրում եք վարչապետ։ Եվ
Եթե դուք ուզում եք քվեարկեք անձամբ իմ օգտին, դուք պետք է վերցնեք 4-րդ քվեաթերթիկը եւ անպայման 4-րդ քվեաթերթիկը դնեք ծրարի մեջ եւ քվեատուպը գցեք, իհարկե դրոշմակնիկ դնելուց հետո։ Սա վարչապետի ընտրությունն է, բայց կա նաեւ պատգամավորի ընտրություն, որովհետեւ 4-րդ քվեաթերթիկի մյուս 3-ին մեր պատգամավորության տեխնացուների անուններն են թիվ 13 ընտրատարածքում։ Եվ ես ուզում եմ հիմա ներկայացնել ձեզ մեր պատգամավորության տեխնացուներին եւ խնդրում եմ, որ ողջունեք նրան, նրանց։ Անտոնիան, Լուսինե Ռուսլանի, մոտեցեք։ Անտոնիան, Հերմինե Սամվելի, Բեգլարյան Հայկանուշ Խորենի, Ղալումյան Վահե Վոլոդյայի, Ճաղարյան Էդգար Աշոտի, Չոբանյան Հայկ Հարությունի, Փաշինյան Սիփան Արտակի, սա է ընտրությունը, ժողովուրդ ջան։ Եվ դուք դեկտեմբերի 9-ին պետք է կատարեք 2 ընտրություն։ Եվ նրբությունն է նա, որ այդ 2 ընտրությունը դուք պետք է կատարեք 1 քվեաթերթիկի միջոցով։ Եվ ես հույս ունեմ, որ ձեր 2 ընտրությունը կհանգի 1 քվեաթերթիկի, համար 4 քվեաթերթիկի, որի առաջին էջին գրված է իմ անունը եւ իմ 2 ընկերների անունը՝ Միրզոյան Հարարատ, Նազարյան Լենա, իսկ մյուս 3-ին մեր պատգամավորության տեխնացուների անունները։ Եվ ես ձեզ կոչ եմ անում անպայման գնալ ընտրական տեղամասեր։ Չգիտենք այդ օրը ինչ եղանակը կլինի։ Եթե նույնիսկ բուքը բորանել լինի, գնացեք ընտրական տեղամասեր, որովհետև դա ճանապարհ է, որը պետք է անցնել եւ որը արժի անցնել, որովհետև դա ձեր ճանապարհն է դեպի ազատ եւ երջանիկ հայրենիք, դա ձեր ճանապարհն է դեպի տնտեսական հեղափոխություն, դա ձեր ճանապարհն է դեպի քաղաքացիական ազատության ամրապնդում։ Եվ ես հույս ունեմ, որ դուք կքվեարկեք հանուն քաղաքացիական արժանապատվության, հանուն երջանիկ անհատի հոգատար հանրության հզոր պետության։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, եւ ամենակարևորը, դուխով, ժողովուրդ, դուխով։ Անում եմ իմ քայլը, ես անում եմ իմ քայլը, սա հույսի արկայծող ճանապարհ է, սա գրվող պատմություն է մի նոր։ Ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցս, ես տեսել քամ ծիծաղս